Հյուսիս հարավը ավտոճանապարհի բացումից հետո թվում է, թե բոլորը պետք է գոհ մնան։ Բետոնացածք ու արագընթաց ճանապարհ Հայաստանում կառուցվում էր առաջին անգամ։ Խնդիրները Երևան եկան, երբ բացվեց երկկողմանի երթևեկությունը։ Ստացվել է այնպես, որ Արարատի մարզում ճանապարհը կիսել է գյուղերն ու գյուղատնտեսական նշանակության հողերն ու արոտավայրերը։ Ճանապարհը անցնելու համար գյուղացին իր հոտով պետք է անցնի մինչև 10 կիլոմետր ճանապարհ, որպեսզի հասնի մոտակա կամրջին։ Պարզվեց, ճեպուղու որոշ հատվածներում անցումներ կառուցելու կարիք կա։ Հաշվի առնելով, որ ճանապարհը արագընթաց է, ուստի ճանապարհի ամբողջ երկյանքով առաջվա ճանապարհի նման շրջայցերի թույլատվություն չի լինելու, որովհետև ճանապարհը ինքը 100 կիլոմետր ժամ և ավելի արագության համար է նախատեսված, և դա անվտանգության հետ խնդիրներ է առաջացնում։ Գյուղացիները չեն ցանկանում մոտակա կամրջին կամ անցմանը հասնելու համար նախիրը կամ հոտը 8 կիլոմետր քշել։ Մոտակա անցումը միջազգային ստանդարտների համաձայն պետք է լինի համայնքից աջ և ձախ 2-ական կիլոմետր հեռավորության վրա։ Շատ դեպքեր, դաժե մարդել է ավտովթար, կատարայել է, շատ դեպքեր այդ ենցել է։ Խնդիրը լուծելու համար Հյուսիս հարավ ծիկը ծրագիր է մշակել գյուղացիներին ավելի հարմար ու ապահով անցում կառուցելու համար։ Աշխարհագրական առանձնահատկություններն անմիջապես բացառեցին ստորգետնյա անցումներ կառուցելու տարբերակը։ Ստորգետնյա ջրերը գտնվում են առավել բարձր աստիճանի վրա, ինչպես նաև արտեզյան ջրերն շատ արդեն մոտ մակերեսին գտնվում, տեխնիկապես անհնարին է իրականացնել, որտեղ դե պատկերացրեք, դա թաշտ է ստեղծում, որտեղ ստորգետնյա ջրերը միշտ հավաքվելու էին։ Նման պայմաններում ստորգետնյա անցում կառուցելը և ծախսատար է, և ժամանակատար։ Ընտրվեց կամրջի տարբերակը։ Կամուրջները կառուցվելու են Արմավիրի մարզի Բուրաստան, Դալար և Մարմարաշեն գյուղերի մոտակայքում։ Ճանապարհի այդ հատվածներում այժմ բացվել են ժամանակավոր միջանցքներ, որոնց մասին վարորդներին նախազգուշացնում են ճանապարհային նշանները։ 200 մետր ներքևից սկզբնական աղբյուրը բարձրանալու է, գալու է բարձրանա կամուրջը անցնելու աստեղով, ըստ չինարարների կամուրջը ունենալու է 5 մետր բարձրություն։ Նորոգվելու են բոլոր մնացած կամուրջներն ու ուղեանցները։ Հավելյալ շինարարական աշխատանքների համար Ասիական զարգացման բանկը կտրամադրի 7-ից 8 միլիոն դոլար։ Եղանակային պայմանների բարելավմանը զուգընթաց կսկսվեն նաև շինարարական աշխատանքները, որոնք ըստ նախնական ծրագրի կավարտվեն 1.5 տարում։ Ավան Ասոյան, Գառնիկ Մելքոնյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։